պետք է քաղաքը։ Ոչ, մտածում եք, ես ինձ դրամա, ո՞ր է գնի դիքինը։ Մենակ քաղաքացում են կարող անել։ Բայց դուք այստեղ եք։ Հասկանում եք, պիտի մենք հասկանանք ինչ կա այդ հատեքսի դրամը։ Ինչ կա, հիմա ինչ անի։ Գրպանի մասին եք ու մեր հորի մասին եք մտածում, ժամանակն է, որ կան կարդում։ Ամբողջ երկինը հայաթափում է պետական ծրագրով, որևէ մեկը կարա պարոն ոստիկաններ ասի, որ դա այդպես չի։ Ինչ է նշանակում ուսանողի բարձը բարձրացնում եք 100,000 դրամ։ Ինչի մասին է խոսքը, որքան բարձրացնում են մի քիչ թույլատրած մեռելների գերեզմանները, բարձրացնել, որ ամբողջ ազգի համար եղել ասի։ Բարձրապես բոլորը ինքնաբուխ դուրս են եկել, ամոն իրասին Դավիթ մշեցի։ Դա էլ ձեր դժբախտությունն է, որ մինչև այսօր չեք ճանաչում։